Բարձրաց հետքի սրահում հյուրընկալել ենք նախագահի տեխնացու Ռաֆի Հովանեսյանի լիազոր ներկայացուցիչ ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանին եւ հանրապետական խմբակցության պատգամավոր Մարգարիտ Եսայանին։ Բարձրաց հյուրերի հետ այսօր խոսելու ենք նախագահական ընտրություններից։ Առաջին հարցս կուղեմ երկու հյուրերիս էլ։ Արդեն սկսվել է քարոզարշավը, ձեզ դուր է գալիս ներկայիս քաղաքական իրավիճակը, որ քարոզարշավի ընթացքում կա, եւ նախագահական պատկերը, ինչ պատկեր է այսօր, կարծես թե մի քիչ պասիվ է նախագահական դրությունները, ուզում եմ նաեւ ձեր կարծիքը լսել։ Շնորհակալություն հարցի համար, նախ ուզում եմ մեր հանրապետության բոլոր ընտրողներին շնորհավորել համապետական ևս մեկ ընտրության մեկնարկը տրված է, նախընտրական քարոզարշավը սկսվել է և նախագահի թեկնածուները յուրաքանչյուրը իր ճաշակին, իր հնարավորություններին, և իր ցանկությանը համարժեք սկսել է իր նախընտրական, այսպես ասել, ներկայացում շոուն, որովհետև իրականում ցանկացած ընտրություն կարելի է համեմատել ներկայացում շոուի հետ, և կախված թեկնածուների որակներից այդ շոուն կամ ստացվում է, կամ չի ստացվում, կամ լինում է լուրջ, կամ լինում է ծիծաղելի։ Բարեբախտաբար մեր ընտրողը այս նախագահական ընտրություններում ունի տեխնազուների այսպես line spectre, կամ բավականին լուրջ քաղաքական գործիչներ, որ հայտ են ներկայացրել երկրի նախագահ դառնալու, կամ բավականին այսպես կասկածելի ծագման տեխնազուներ և հումորային որոշները, ինչ-որ գրոտեսկային տեխնացուներ, և դա միայն աշխուժություն է մտցնում նախընտրական այս տողովորի մեջ, և այն դրճությունը, այն պատասխանատվությունը, որ կարծում եմ համոզված եմ, որ մեր ընտրողը ունի երկրի նախագահ ընտրելու պահին, պիտի ունենա, մի քիչ մեղմվում է այդ գրոտեսկային և հումորիստական կամ հումորիկ կերպարների ներկայացմամբ։ Կարծում եմ բավականին խաղաղ և հանդարտ ընթացք ունեցավ նկարահանությունը փետրվարի, որ սկսվեց հունվարի 21-ից, և ես հետևում եմ հեռուստատեսությամբ գրեթե բոլոր տեխնազուների տեսահոլովակները, որ տարածվում են, մի դրական բան եմ նկատում, որ այն տեխնազուները, որոնց ես համարում եմ լուրջ տեխնազուներ, ինչպես օրինակ Ռաֆի Հովանեսյան, Պարմիր Հայրիկյան, Հրանտ Բագրատյան, Սերժ Սարգսյան, այսինքն այս տեխնազուները ներկայացում են իրենց գաղափարները, այն ծրագիրը, այն անելիքը, որ իրենք կամ այն տեսլականը, որ իրենք ունեն երկրի նախագահ դառնալու դեպքում և կարող են իրականացնել կամ փորձելու են իրականացնել, դա ուրախացնող է, և կոնկրետ այս տեխնազուների նախընտրական կարողշության տեսահոլովակներում և հանդիպումներում ես չեմ նկատում միմյանց հասցեին ցեղ շպրտելու, սևացնելու և քաղաքական գործընթացներին ոչ հարիր երևույթներ։ Կարծում եմ, որ սա իրենց քարոշությունը տեղավորվում է քաղաքականության տրամաբանության մեջ։ Մյուս կողմից կան մի շարք տեխնացումներ, որոնք այլ խնդիրներ ունեն և այդ իրենց այլ խնդիրներն են լուծում, լուծում են իրենց ճաշակին համարժեք, սա նույնպես նորմալ են դիտում, որովհետև ընտրողը նույնպես բազմաճաշակ է, և ոչ բոլոր ընտրողներն են, որ լուրջ քաղաքական ընտրություն են կատարելու, վերջերս ինձ ծանոթներից մեկը ասաց, եթե օրինակ Էպոսագետը իր տեխնազությունը չդներ, շատ տխուր քարոզարշավ էր լինելու, ինձ ասաց ամենայն ուշադրությամբ հետևում եմ Էպոսագետի բոլոր հայտարարություններին և բավականին զվարճանում եմ, քավրիցի ես չեմ ցանկանում սեմացնել կամ որևէ վատ բան ասել որևէ տեխնացուի հասցեին, այնուամենայնիվ բոլորը դեռ տեսնում եք, որ ճաշակները խիստ տարբեր են, և սա բնական է, սա նորմալ է, և կարծում եմ, որ մրցակցությունը և պայքարը գնալու է այն չորս տեխնացուների միջև, որոնց ես թվարկեցի՝ Սերժ Սարգսյան, Ռաֆի Հովանեսյան, Հրանտ Բագրատյան և Պարուհի Հայրիկյան, որոնք ունեն գաղափարներ, ունեն քաղաքական անցած ճանապարհ, ունեն բավականին ծանրակշիր դերակատարություն Հայաստանի Հանրապետության անկախության տարիներին, և մրցակցայինը հենց լինելու է այս տեխնացուների միջև, մյուսները իրենց խնդիրներն են լուծում, աստված իրենց հետ։ Շնորհակալություն, ասեմ ձեր կարծիքը։ Մի փոքր համաձայն չեմ, որ շուեմ, որտև եթե այդ պարագաներում ապրեինք, այսպես լրջագույն մարտահրավերներ մեր առջև ծառացած չունենայինք, հնարավոր է այդ քաղաքական ներկայացման, ես տեսանկյունով հասկացա Տիկին Եսայանի ասածը, ավելի ակնհայտ է, բայց քանի որ մենք իսկապես կարևորագույն մարտահրավերներ ունենք մեր առջև, այստեղ իսկապես
շատ կարևոր բովանդակային, կարծում եմ, վերում է շատ տեխնատուրների մոտ արդեն ասելիք պետք է լինի, որը որոշակի պարականերում արդեն լսել ենք։ Սեր Սաքսյան ունի նախընտրական ծրագիրը, Հրանտ Բաղրատյանը այդ հարկարը նրանքի համար կազմել էր կարծել, թե նախընտրական ծրագիրը մաս է դարձել, առավել ևս Ռաֆի Հովհաննիսյանը բավականին լուրջ կերպով, ես ինքս քանի որ աշխատել եմ, տեղյակ եմ ինչպես է կազմել, փորձագիտական շրջանակների հետ շատ բազմափորձ և հարուստ գիտելիքներով տնտեսագետների հետ, այսինքն այս ամենը իրականում կարևոր է և հենց այս մարտահրավերների առկայությունը չի թողում, որ այդպես ասեմ շատ թեթևացնի, որտեղ լրջագույն մարտահրավերներ են մեր առջեց առաջացած։ Դուր գալիս է ինձ, թե ոչ, ճիշտ ասած, հիմա տեսեք մի իրավիճակ է ստեղծվել, երբ խորհրդանական միջազգային ուժեր հրաժարվեցին մասնակցել, ինչը ինձ համար ցավալի է, որտեղ ես կցանկանայի, որ իրենք ևս մասնակցեին ընտրություններին և իրենց մոտեցումները բերեին, բայց օբյեկտիվ պատճառներ կան, որտեղ չմասնակցելը դա օբյեկտիվ պատճառ է պայմանավորված, ոչ սուբյեկտիվ, որի արդյունքում իրենք չմասնակցեցին։ Հիմա այս պարագայում բացի այն, որ Ռաֆի Հովհաննիսյանը պայքարում է Սեր Սարգսյանի հետ, որովհետև կամ դեմ, որովհետև մեզ համար ակնհայտ է, որ մեր մրցակից է միակ Սեր Սարգսյանն է, կան ընդդիմադիր այդ տեխնատուներ, բայց Ռաֆի Հովհաննիսյանի համար կամ մեկ մրցակից, նա իշխանության դաշտը ներկայացնողն է և ինչպես նաև ժառանգության համար է միշտ բնորոշ եղել, մենք ընդդիմադիրների դեմ երբեք չենք պայքարում։ Մենք պայքարում ենք, մեզ մրցակից տեսնում ենք միայն իշխանության ներկայացնի, այս դեպքում Սեր Սարգսյան։ Հիմա ըստ էության այնպիսի իրավիճակ է ստեղծվել, երբ ինչ-որ փորձագետներ, քաղաքացիական խմբեր կամ քաղաքական ուժերի որոշ ներկայացուցիչներ փորձում են նստեմացնել ընտրական գործընթացը և կարծեք թե պասիվության չմասնակցելու կոչ են անում, ընդ որում դա բոյկոտ էլ չի, որտեղ բոյկոտի պարագայում դա շատ ակտիվ քաղաքական պրոցես պետք է լինել բոյկոտը, այդ բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ ամբողջ Հայաստանով մեկ պետք է իրենց ուղերձը փոխանցեին, ջուղար, ջուղ, տունատու պետք է մտնեին այդ բոյկոտի գաղափարը տարածելու համար, բայց այս պարագայում ընդամենը իրենք չեն մասնակցում և կամ ուղորդված աշխարհաքաղաքական կենտրոններից կամ որոշակի դեպքում նեղ խմբական շահերի ձեռնելով հասարակության մի մասին փորձում են տրամադրել, որ ամեն ինչ կանխորոշված է, մի մասնակցեք և այլ և այլ, դրանով բնականաբար օգնելով իշխանությանը շատ ավելի հեշտ պայքար տանել և հաղթանակ հասնել, որովհետև իշխանությունը իր ռեսուրսը, ինչեն վերջի, այսպես ասեմ, ձայնը բերում են տրատեղամաս և այն անձիկ, ովքեր իրենց կամքով են գալիս ընտրության հիմնականում, նրանք են, որ քվեարկում են ընդդիմադիրի, դաշտի, թեկնածուի… Այսինքն հստակ օրինաշված են։ Ով, այն հիմնական, իհարկե։ Իմիջիատով իշխանական դաշտի այդ ռեսուրսի մի մասը, որը բերվում է, իրենց մեջ ևս թիվ են կազմում որոշ տոկոս, որոնք ընդդիմադիր թեկնածուի են քվեարկում, բայց նաև ինքնական գալացողների մեջ էլ այնպես չէ, որ 100% ընդդիմությանն են քվեարկում, կամ նաև իշխանական թեկնածուի քվեարկող։ Եվ այս պարագայում հիմա մենք մի փոքր դժվարության առջև ենք անել, որ մենք ոչ միայն պայքարում ենք իշխանության թեկնածուի դեմ, այլև պայքարում ենք այդ ապաթիայի, այդ թևաթափության գաղափարները տարածողների դեմ նաև։ Կարելի ես ներկայացնել։ Չէ։ Որովհետև ըստ էության սա բերելու է նրան, որ քաղաքացիները հիասթափվելու են, ինչը բումերանգի էֆեկտով ընդհանրապես պետականությանն է հարվածելու, որովհետև քաղաքացին ելք չի տեսնելու և ինքը արտագաղթի տեմպն է ընդամենը մեծացնել։ Ակտիվության և պասիվության հետ կապված ես կարծում եմ այդ բևեռացումը կարծել, թե չկա պիտակավորումների առումով, երբ ոչ թե խոսքը գնում է գաղափարական, ծրագրային, իսկապես այլ ընտրանքներ առաջարկելու մասին, այլ
ով ում ավելի շատ կարա պիտակավորի, վիրավորի, այդպիսին կարծեք թե չկա, համենայն դեպս Ռաֆի Հովհաննիսյանի կողմից երբեք չեղել, ժառանգության կողմից երբեք պիտակավորման քաղաքականություն չեղել, մենք կողմնակից ենք եղել բովանդակային քննարկման, եւ մեր ըստերության Քարոզ արշավը հենց բովանդակային քայլերի մասին է լինելու, բովանդակային պայքարի մասին է լինելու, ուստի եւ այդ առումով կարծեք թե ակտիվություն չկա վիրավորանքների առումով, բայց ես տեսնում եմ, որ աստիճանաբար հասարակությունը ակտիվության, բայց ոչ թշնամանքի լարվածության ինչ-որ ազդակներ սկսել է հաղորդել։ Հուսում եմ, որ արդեն ծրագրային բաժնին արդեն կամաց-կամաց անդրադառնալուց գտած, երբ որ բովանդակային կլինի արդեն քայլերը տնտեսական դաշտում, կառավարման համակարգում ու ինչ առաջարկում, այդ ակտիվությունը ավելի կգնացնի։ Անկեղծ ասած, ինձ պետք է դիտան չհամաձայնել պարոն Մարտիրոսյանի արտահայտած մի մտքի հետ, թե եթե մասնակցությունը ընտրություններին ասիվ լինի, ընտրողների մասնակցությունը դա շահեկան է իշխանության տեխնազուի համար։ Բացարձակ այդպես չէ եւ ընդհակառակը։ Ավելի շատ շահագրգռված ենք, որ ընտրողները գնան ընտրության։ Հասկանալի է ինչու։ Ես հասկացա ձեր ասածը, կարող է որ ընտրողները գնան ընտրության եւ կատարեն իրենց ընտրությունը եւ ինչ վերաբերում է բերելուն կամ չբերելուն, գիտեք, դրա մասին բազմիցս խոսվել է եւ նաեւ որոշակի զեկույցներում եւ որոշակի հաշվետվություններում խոսվել է այն մասին, որ եթե որևէ ընտրող ի վիճակի չէ հասնել տեղամաս, ապա հնարավոր է եւ կարելի է այդ ընտրողին օգնել։ Բոյկոտի մասին, այսպես կոչված բոյկոտի մասին եւ այն մասին, թե ինչու կամ ինչ պատճառներով, ինչ հիմքով խորհրդանական ձեր նշած երեք քաղաքական ուժերը չմասնակցեցին իրենց տեխնացում չներկայացրեցին։ Գիտեք, ամեն քաղաքական ուժ ինքն է որոշում իր ռազմավարությունը, մասնակցել չմասնակցելու խնդիրները, թե ինչ խնդիրներ եւ ինչ մութ ու անհասկանալի կետեր կար իրենցից յուրաքանչյուրի այդ որոշման հիմքում կամ օբյեկտիվ հիմքեր կային, իրենք միայն կարող են դրա մասին բացահայտել, բայց ես հակված եմ հարգել ցանկացած քաղաքական ուժի։ Մենք էլ ենք կարող դրա մասին չխոսք, դա իրենց որ լավ կլինի։ Եվ կարծում եմ ես անձնական բացատրությունը հետեւյալն է, որ կոնկրետ եւ Բադավաչարաստանը եւ Հայաղապահական Դաշնակցությունը եւ Հայազգային Կոնգրեսը, որը մի քիչ երկակի վիճակում եք, բացատրեմ, գիտեք թե ինչու, իրենց տեխնացություն չառաջադրել է, ես բացատրում եմ շատ օբյեկտիվ պատճառով, ես ուզում եմ համոզված լինել եւ կարծում եմ այդպես էլ է, իրենք հասկացան, որ իրենց տեխնացումները միևնույնն է, ովքեր էլ որ լինեին, հաղթելու որևէ շանս չունեին, որովհետեւ այսօր միակ հաղթող տեխնացում որևէ մեկի համար գաղտնիք չէ, բոլոր հնարավորություններ ունի հանրապետության գործող նախագահ եւ նախագահի Սերժ Սարգսյանը։ Պետրվարի 18-ին չէ, ասենք հավանական, բայց արդյունքը ոչինչ չկա, հակառակ պարագայում ընտրություններն անիմաստ են։ Միանշանակ այդպես է, բայց կա նաև ռեալություն, որը նաև քաղաքականության մեջ է շատ շոշափելի եւ այս դեպքում նույնպես։ Ինչ վերաբերում է բոյկոտի մասին հայտարարություններ անող կամ վերլուծություններ անող այսպես կոչված փորձագետներին, մի առիթով ասել եմ, հիմա կրկնեմ, կարծում եմ դրանք սրտի նեղվածությամբ եւ արված սրտով արված վերլուծություններ են, որովհետեւ երբ որ դու չես մասնակցում շատ կարևոր միջոցառման համապետական ընտրությունների, երբ որ դու 5 տարի շարունակ հասարակությանը լարված ես պահում եւ ՀԿ-ի ընդդեմի տրամաբանության մեջ ես պահում, բացասական էներգետիկայի մեջ ես պահում, ու հետո երբ որ գալիս է պահը ու դու ունես հնարավորություն այդ ՀԿ-ի ընդդեմի տրամադրությունը փոխելու, ներկայացնելու քո տեխնազուին եւ ամեն ինչ անելու այդ տեխնազուի հաղթանակի համար, ու դու ձեռքերդ լվանում ես հասարակության այն հատվածին, որը հավատում է քեզ, թողնելով մենակ ու կներեք քանդեր, դու արդեն որպես քաղաքական ուժ, քաղաքական ուժ կոչվելու իրավունք չունես։ Շատ տխուր բան տեղի ունեցավ, երբ որ Հրան Պետրոսյան ներկայացրեց իր տեխնացությունը, այսինքն շատ լավ բան տեղի ունեցավ, երբ որ ներկայացրեց, եւ շատ տխուր բան, երբ որ Հայազգային Կոնգրեսը հայտարարեց, թե չի պաշտպանելու ամենայն դեպս, այո, իր թիմակցին։ Ես կարծում եմ, այստեղ պետք է գործի no comment տարբերակ, այսինքն ինչ էլ հիմա մենք ասենք, չեմ ուզում անդրադառնալ, բայց ամեն ինչ շատ պարզ է, եւ կարծում եմ, որ սա նույնպես
մի ակցիա էր, մի քայլ էր, որը մեր հասարակությանը, մեր ընտրողին պետք է լուրջ ենթադրությունների տեղի գտա եւ երբ որ կգնան ընտրատեղամաս ընտրելու, այս ամեն ինչը պիտի ընտրողի աչքի առջևով անցնի եւ սթափ ու ճիշտ ընտրություն կատարի մեր ընտրողը։ Մարգարիտ, դուք ասացիք, որ հիմնական հնարավորությունը ընտրվելու ունի Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը 5 տարի ղեկավարել է երկիրը, իր բարձ քաղաքականությունը բոլորիս հայտնի է։ Դուրս գանք փողոց, այցելեն գյուղեր, հարցնեն ընտրողներին, բոլորը դժգոհում են բարձ քաղաքականությունից։ Ինչու, եթե իր ընտրաճանապարհը ճիշտ է, ինչի՞ են դժգոհում դժգոհությունները։ Հաճույքի շնորհակալություն միշտ են հարցի համար։ Գիտեք, մի հայտնի ֆիլմում կա, երբ որ այսպեսի արտահայտություն, երբ որ ասում են, ես նստել եմ Նիկոլայ առաջինի ժամանակ, ես նստել եմ Ալեքսանդր II-ի ժամանակ, այսինքն այստեղ ներկաները զգացեմ եւ պարոն Մարտիրոսյանը եւ ես, մենք իրավունք ունենք մեզ թույլ տալու այդ շարունություն եւ ասելու, որ մենք տեսել ենք մի քան իշխանություն, այսինքն Սերժ Սարգսյանից առաջվա իշխանությունը, դրանից առաջվա իշխանությունը, եւ դժվար է ասել, որ որևէ ժամանակ, որևէ իշխանության օրոք, որևէ իշխանությունով ժողովուրդը ընտրողը հիացած է եղել, գոհ է եղել, եւ եթե Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ կամ Ռոբերտ Քոչյանի իշխանության ժամանակ մենք շրջել ենք, իսկ ես շրջել եմ գյուղերում եւ քաղաքներում եւ հարցնեինք մարդկանց ինչ կարծիք են այդ իշխանության մասին, բացասական եւ քննադատական եւ հայույախառն արտահայտություններից բացի որևէ այլ բան չէինք լսի։ Երբեք մեր քաղաքացին, մեր գյուղացին, մեր ընտրողը երբեք լինելով շատ պետականամետ, պետականասեր, իշխանասեր իրականում, երբեք ինքը չի բարձրաձայնում, որ գոհ է, ուրախ է, գնահատում է, բարձր է գնահատում այս կամ այն իշխանության աշխատանքը, եւ իրականում միշտ խոցելի է այն տեխնացուն, այն իշխանությունը կամ այն կառույցը, որը գործ է անում, երբ որ նրա գործը հրապարակի վրա է եւ տեսանելի, երբ որ մարդիկ դեռ ոչինչ չեն արել եւ դեռ ներկայացնում են ծրագրերը, թե ինչ պիտի անեն, իրենք միշտ ավելի համեմատաբար շահեկան վիճակում են, բայց երբ որ դու 5 տարի ճանապարհ ես անցել եւ արել ես բազմաթիվ գործեր ու չես հասցրել անել որոշ գործեր կամ արել ես դրանց կեսը եւ դեռ պիտի ունես շարունակականության դեպքերանկարը տեսլականը, դու միշտ փոցերի ես լինում։ Հիմա մեր տեխնացիայի համար կրկնակի դժվար վիճակ է, այսինքն ինքը պիտի ներկայացնի, ինչպես որ անում է, իր կատարած աշխատանքները եւ պիտի ներկայացնի այն շարունակականությունը, հաշվետվությունը իր ընտրողի առջեւ, որը ինքը տեսնում է, որը ենթադրում է եւ որը իրականանալու է հաջորդ 5 տարիների համար։ Այս դեպքում կարծում եմ ձեր հարցը արդարացի չէ, որովհետեւ բազմաթիվ գործեր կան, որոնք իրականացվել են, ես չեմ ուզում խոսել եւ աշխատավարձերի եւ նպաստների բարձրացման մասին, եւ սոցիալական փաթեթների մասին, եւ բազմաթիվ այլ ծրագրերի մասին, եւ աշխատատեղերի մասին, որոնք ճիշտ է քիչ դիմախոսները գուցե ասեն, դա այն թիվը չի, որ կարող է բավարարել, ես համաձայն եմ, դա այն թիվը չի, որ կարող է բավարարել, եւ մենք այսօր չենք կարող ասել, որ մենք կախարդական փայտիկի շնորհիվ մենք բոլոր գործերը կատարված ենք։ Իհարկե բոլոր գործերը կատարված չեն, եւ այդ պատճառով, նաեւ այդ պատճառով այսօր գործող հանրապետության նախագահը նորից դրել է իր տեխնացությունը վստահության նոր քվեստ ստանալու, որպեսզի հետագա 5 տարիների ընթացքում շարունակականությունը ապահովի։ Մի մոռացեք, որ պարոն Մարտիրոսյանը իր խոսքում նշեց մի քիչ այլ ենթատեքստի մեջ, ես ուզում եմ իմ հասկացած, իմ պատկերացրած ենթատեքստը ներկայացնել։ Մի մոռացեք, որ այո, մենք այսօր շատ քրիտիկական եւ լարված իրավիճակում ենք գտնվում, եւ իզուր չէ, որ մեր տեխնացուի նախընտրական քարոզարշավը իրականանում է սահմանամերձ շրջաններում Ղարաբաղյան հարցի հետ կապված է, որտեղ խնդիրներն ավելի շատ են, որտեղ խնդիրները ավելի շատ են, որտեղ մենք ավելի շատ անելիք ունենք, եւ մի մոռացեք, խնդրում եմ, որ մենք դեռ գտնվում ենք պատերազմական իրավիճակում, եւ այսօր, երբ որ մենք ընտրում ենք հանրապետության նախագահ, մենք միայն նախագահ չենք ընտրում, մենք ընտրում ենք մեր բանակի, մեր ժողովրդի գերագույն գլխավոր ժամանատար։ Երբ որ դուք նայեք այսօր հայտ ներկայացած մյուս տեխնացուների կամ բոլորին միասին, շատ տեսանելի կլինի, թե ով է այդ բանակի գերագույն գլխավոր ժամանատարը եւ ով կարող է լինել, որպեսզի ավելի վստահելի լինի։ Մարգարիտ, անդադ պետք է խաղը թուղթ սարքել, որ պատերազմական իրավիճակում է։ Քանի դեռ պատերազմը չի ավարտվել, այո, դա խաղաթուղթ չէ, դա մեր
Դա մեր ցավն է, դա խաղաթուղթ չի կարող որակել։ Իրականությունը մեր։ Դա իրականությունն է, դա մեր ցավն է, դա մեր, ես չեմ ուզում ասել ողբերգությունն է, բայց սա այն ռեալությունն է, որ այսօր ունի Հայաստանի Հանրապետությունը, այսօր ունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Եվ եթե մենք հիմա մտածենք, որ այսօր ես քիչ աշխատավարձ եմ ստանում կամ ուրիշ մեկը քիչ աշխատավարձ է ստանում եւ չի կարողանում իր ուզած ձևով ապրել եւ կներ եք արտահայտության համար թքած ունենան Ղարաբաղի խնդրի վրա, դա կլինի Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերջը։ Մենք բոլոր մեր մտքերը, մեր կյանքի առօրյա նաեւ բոլոր մտքերն ու հեռանկարը պիտի կառուցենք Ղարաբաղից։ Այսինքն մենք պիտի գանք Ղարաբաղից։ Մենք ոչ թե Հայաստանի ներքին խնդիրներով պիտի գնանք դեպի Ղարաբաղ, այլ մենք Ղարաբաղի խնդիրը լուծելով եւ Ղարաբաղի նկատմամբ սրտացավ ու տեր Ղարաբաղի անկախության երաշխավոր լինելով պիտի գանք Հայաստանի խնդիրները լուծելու։ Ղարաբաղի թեմային կանդրադառնանք, համաձայնենք։ Այն մտքի հետ, որ իմ ասած մարդ արավերների մեջ իր նշանակներն են լինում։ Իհարկե, ես հենց այդ կոնտեքստում եմ ասում։ Բայց մեր լուսման, այսպես ասեմ, ճանապարհը եւ իրենց լուսման ճանապարհը բոլորովին կարծեք թե տարբեր է։ Հենց այն պատճառով, որ մենք ըստ էության չդադարած պատերազմի վիճակում ենք, որտեղ ընդամենը պատերազմական գործողությունները ակտիվ դադարել են, բայց ոչ երբեք ըստ էության պատերազմական իրավիճակը, հենց միայն Դիկին Քլինթոնի Հայաստանի նացի ժամանակ այդ նոյեմբերին կատարված պրովոկացիաները արդեն բավական են դրա մասին խոսելու։ Բայց միայն սրսակցիան չէ, որ գերակում գլխավոր ժամանակատար կարող է լինել։ Շատ ավելի լավ, ես կարծում եմ, Ռաֆի Հովանեսյանը կարող է լինել, որը հստակ կողմնորոշումներ ունի հարցական հարցի շուրջ, այդ թվում նաև ժառանգությունը։ Մենք չենք ընդունում ադրիջյան սկզբունքները, այդ պայմանագրի այդ կետերը, որտեղ ազատագրված տարածքները հարցական տեղ են դերվում։ Երկրորդ, մենք ընդունում ենք, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անկախ պետություն է, եւ մենք փորձելու ենք ոչ միայն մենք ճանաչենք Հայաստան նկատմամբ, այլ միջազգային ճանաչում։ Իսկ մենք ինչով ենք զբաղվում Մադրիդյան սկզբունքներով։ Ոչ։ Եվ դրանով։ Եվ ըստ էության ինքը ոչ թե սա նոր է ձեռնարկում այս ուղղությունը, այլ 91 թվականից, երբ որ Հայաստանը եւ Ղարաբաղը անկախացան, ինքը հենց այս գործընթացի կողմնակիցներ է եղել, դրա մասին կարող է փաստել։ Ինչու՞ Սերժ Սարգսյանը 100%-անոց երաշխիք չի կարող ունենալ, որ ինքը կվերընտրվի։ Որովհետեւ չի կարող մի երկրում, որտեղ այսպիսի սոցիալ-տնտեսական ցուցանիշներ կան, որտեղ աղքատությունը բարձրացել է, որտեղ արտագաղթը մոտ պաշտոնական տվյալներ ու գրեթե 200,000-ի է հասնում, իսկ հենց նույն այդ պատերազմական իրավիճակի տրամաբանության, եթե մոտենում ենք, դա նշանակում է, որ մենք առնվազն 100,000-ից ավել պահեստազորի զինվոր ենք կորցրել, ինչը շատ լուրջ թիվ է։ Եվ նայելով մեր ժողովրդի աղքատացող մի հատվածին, եւ որը շատ մեծ տոկոսը կազմում ժողովրդի այդ հատվածը, եւ մի շատ փոքր հատվածի անընդհատ հարստացող հատվածին, որը բնականաբար այդ աղքատացող հատվածի հաշվում է ցավոք սրտի մնում, որովհետեւ ստվերը մեր երկրում նույնիսկ պաշտոնական տվյալներով 50% է գրեթե հասնում, իսկ ոչ պաշտոնական տվյալներով դա մինչեւ 70% հասնում է, դա հսկայական գումար է, որը կարելի է ներդնելով եւ նոր սպառազինությունների հարցը լուծել, համալրելու առումով, եւ կենսաթոշակները բարձրացնել, եւ աշխատավարձերը բարձրացնել, այսինքն այս ամենը թվային ցուցանիշներ կա, որոնք հենց նույն պետական, այսպես ասեմ, վիճակագրության համաձայն ցույց են տալիս, որ ահագնացող վիճակ է։ Գումարած դրան օտար երկրներ ներդրումների խնդիր, փոխարենը մենք կարողանանք այնպես իրավիճակ ստեղծել, որ ներդրումները անընդհատ մեծանա, մենք այնպես իրավիճակ ենք ստեղծել, որ ներդրումները ըստ էության կամ պակասում են, կամ աճ չեն արձանագրում։ Ընդ որում, երբ որ շատ հաճախ ասում են մեր այս սոցիալ-տնտեսական իրավիճակը նաև ճգնաժամի արդյունքներ, համաշխարհային ճգնաժամի, պետք է նշեմ, որ այն գումարները, որը Հայաստանը վերցրեց 2 միլիարդից 3 միլիարդի չափ գրեթե, դա ըստ էության հնարավորություններ են ձեռնում սոցիալական, տնտեսական իրավիճակը գոնե պայել այնպեսին, ինչպես մինչև ճգնաժամը, բայց դա էլ չի եղավ։ Դա էլ չեղավ։ Գումարած դրան, ըստ էության մենք տեսնում ենք, որ
տնտեսության մեջ փոքր միջին բիզնեսի հատվածը անընդհատ խեղդում է։ Այսօր եկել ենք հասել ենք այն վիճակի, երբ որ արդեն ատամնաբուժներ են խնդիր ունենում եւ ողոքիացիաներ պետք է լինեն։ Ինչա իմ ասածը, մենք հետևողականորեն ես նկատի ունեմ իշխանություններին, քայլել են արել, որը բերել է Հայաստանում հասարակության մոտ եւ աղքատացման, եւ որպես փոփոխություններ չտեսնելու արդյունք նաեւ նրա հուսահատության ինչը արտահայտում է արտագաղթում։ Հիմա ասում է իմ հարգարժան տիկին Եսանը, որ մենք դի շարունակենք։ Լավ, ինչը շարունակենք։ Ընդամենը 8 ամիս մի տարի առաջ երկրի նախագահ, գործող նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ խորհրդարանում պետք է լինեն բացառապես քաղաքական դեմքեր, ներկայացուցիչներ։ Անցյալի քաղաքական դեմքերը, ներկայի քաղաքական դեմքերը, դա ես դրում եմ նույնիսկ երկրորդ հարց, որ քաղաքական դեմքեր պետք է լինեն, որ գործարարներ չեն լինելու, մականունավորներ չեն լինելու, բայց նաև այսօր խորհրդարանն է։ Ընդ որում, եթե դուք ասեք, որ դա մեծամասնականով է ընտրված, բայց չէ՞ որ հենց հանրապետական կուսակցությունն է սատարել իրենց մեծամասնականով առաջադրվելու արժում, իրենց թեկնածուն։ Այսինքն նույնիսկ այս պարագայում մենք տեսնում ենք, որ փոփոխություններ չեղան։ Գործող նախագահ, բան չունեմ ասելու, այլ նախագահների համեմատ փոփոխությունների, կոռուպցիայի դեմ պայքարի, չգիտեմ, նմանատիպ երևույթների մասին խոսել են, բայց գործ չի եղել։ Եթե դուք հենց այդ կետից շարունակեմ ձեր դիքը, շարունակեք, վերջում դուք ասեք, ինչ է ասածս, ինքը հնարավորություն ուներ, որ այն ինչի մասին բարձրացնում էր, դա կյանքի կոչ է։ Բայց ինչպես ինքը Մերուժան Տեր Գուլանյանի իր վերջի հարցազրույցում էր ասել, որ երախտավորությունը վատ բան է, երախտագիտությունը շատ լավ երևույթ է, ինքը այնչափ պատանդ է այն շրջապատի, եւ ես կարծում եմ ինքը չի կարող ազատվել այդ շրջապատից, որը իրեն շրջապատել է, եւ ըստ էության ինքներ ասում, որ այն թիմը, որ ինձ վերել է իշխանության, ես իրենց երախտապարտ եմ, ես երախտամոր չեմ լինել։ Բայց չէ՞ որ միչեր իր այդ բերասներին ինքը իշխանությունից չհանի, չհեռացնի, խոշոր կապիտալ, մականունավորներ, մենք որևէ փոփոխություն չենք ստանալու։ Դրա համար է, եւ մենք հովանդական քննարկում ենք վերում հարցը կառավարման համակարգի մեջ, ասում ենք, որ կառավարման համակարգը պետք է փոխվի։ Նախագահական այս ինստիտուտը, որը մեկ կենտրոնից ամբողջովին կառավարում է ամբողջ համակարգը, եւ այն նաեւ որոշակի դեպքերում կամա թե ակամա քայլեր կատարելով իննպաստ օլիգարխների, ինքնաստերության մեր ամբողջ եւ եկամուտը, երկրի համախառն եկամուտը, եւ արդյունքը, եւ արժեքային համակարգը ուզուրպացվում է ընդամենը մի խմբի համար։ Դրա համար ենք ասում, դի կառավարման համակարգ փոխվի, խորհրդանական կառավարման համակարգ լինի, հակակշիռների մեխանիզմ լինի։ Իսկ դա ես համոզված եմ, որ միայն կարող է լինել այն դեպքում, երբ որ գա թեկնածու, որը անցյալի հետ բեր չունի իր ուսերին, եւ վերջապես ունի այնպիսի արժեքային համակարգ, որը հնարավորություն կտա այդ փոփոխությունները բարեփոխել արմատական կյանքի կոչել։ Իսկ ինչ վերաբերում է բանակին, Ռաֆի Հովանիսյանը որևէ խնդիր չունի եւ սահմանում կանգնած սպային համապատասխան ձևով գնահատելու եւ զինվորին գնահատելու եւ մարտավարական առումով այնպիսի քայլը իրականացնելու, որը մեր բանակին մի քանի անգամ կարող են նույնիսկ իր արդյունավետության մարտունակության բարձրացնել։ Մարգարիտ Սերժ Սարգսյանը կհաջողվի ազատվել շրջապատի օլիգարխներից։ Նախ անդրադառնամ պարոն Մարտիրոսյանի մի քանի, այսպես կոչված դիտարկումներին եւ իրեն, այսպես լավատեսություն ներշնչելով ասեմ, որ պարոն Մարտիրոսյան, հավատացեք, որ ցերները կեսօրին անհետանում են։ Եվ այն քաղաքականությունը, այն տնտեսական քաղաքականությունը, որը նախաձեռնել է եւ դա իրավական համակարգի հետ կապված, եւ տնտեսության հետ կապված, եւ սոցիալական քաղաքականության հետ կապված, որ իրականացրել է, այսինքն նախաձեռնել է եւ իրականացնում է գործող նախագահ եւ այսօր թեկնածու Սերժ Սարգսյանը, համոզված եղեք, ես հավատացնում եմ, որ շատ մոտ ապագայում դուք կտեսնեք դրա արդյունքները եւ ձեր նշած ցերները կտեսնեք, որ այո, անհետացավ։ Ես ըմբռնումով եմ մտնում ձեր այն ընդուններին, որ Ռաֆի Հովանիսյանը նույնպես կարող է բանը գերագույն գլխավոր ժամանակալ։ Ես կզարմանայի, եթե դուք հակառակը ասեիք եւ ես հայտարարեիք, որ Ռաֆի Հովանիսյանը չի կարող լինել գերագույն գլխավոր ժամանակալ։ Պարզապես
Եպես ընկերական բնումով եմ մոտենում, ես ձեր արտահայտած այդ մտքերին, բայց համոզված եմ նաև, որ դուք շատ լավ պատկերացնում եք, ես ինչի մասին եմ խոսում, ում մասին եմ խոսում և ինչպիսի անցած ճանապարհի մասին եմ խոսում։ Դուք ձեր վերջին մտքով ապացուցեցիք իմ խոսքի սկզբում արտահայտած այն միտքը, որ միշտ է գործ անող մարդը ավելի խոցելի վիճակում է լինում, երբ որ գործի մեջ է և նրա արածը տեսանելի է, ավելի խոցելի է լինում, քան մարդիկ, տեխնացուներ, որոնց արածը որպես երկրի ղեկավար կամ դեռ չեն տեսել։ Այսինքն միշտել կարելի է շատ սարեր խոստանալ, սարեր շարժել և հավատալ։ Դուք ինքներդ նշեք քաղաքական հետագիս կա, ինձ դա արդեն լավագույն երաշխիքներ կարող։ Այն ամենայնիվ կատարված աշխատանք դեռ չի տեսել և միշտել աշխատանքան է շատ բաներ ասել, այսպես ասենք, մենք էլ ասենք։ Վերջերս ես մի քննարկման էի մասնակցում, ճիշտ ասած հիմա երբ որ դուք խոսում եք, ինձ մոտ է պիտի տպավորվեր, հենց այդ քննարկմանն է։ Քննարկվում էր մարդու իրավունքների պաշտպանության ռազմավարության ծրագիրը և բոլոր ներկաները, այսպես քարը քարի վրա չթողնելով քննադատում էին, այսինքն ավելի ճիշտ ոչ թե քննադատում էին, այլ խոսում էին բոլոր այն խնդիրների մասին, որ այսօր կա մեր իրականության մեջ, և խոսում էին այն մասին, որ այդ խնդիրները պետք է լուծվեն այսպես և դրանք պիտի տեղ գտնեն ռազմավարական ծրագրի մեջ, մինչդեռ իրենց ներկայացած այդ բոլոր խնդիրները կանոնակարգվում են կամ լուծվում են կամ իրենց պատասխանն են գտնում և երկրի գլխավոր օրենքով սահմանադրությամբ և ընտրական օրենսգրքում և քրեական օրենսգրքով, այսինքն այսպես մեծ մի հատ սպեկտր էր վերցրել և խոսում էր ամեն ինչի մասին։ Գիտեք, կարելի է այսպես մեծ սպեկտրով խոսել ամեն ինչի մասին, բայց կար ռեալ իրականություն։ Եվ այսօրվա ռեալ իրականությունը այն է, որ այսօր գործող նախագահը այլ է, ինքը պետք է վերընտրվի։ Եվ մեր ընտրողը, դուք կտեսնեք փետրվարի 18-ին, և խնդրում եմ չվերացեք նրան, որ ինչ-որ մեկին բերեցին, զորով բերեցին, ընտրակեղծիք եղավ և այլն և այլն, ես ձեզ հավատացնում եմ, այս ընտրությունները կլինեն իրականում բացառիկ, որովհետև մեր ընտրողը ինչքան էլ ժամանակ առ ժամանակ չի սիրում իշխանություններին և քննադատում է, երբ որ սթափվելու ժամանակը գալիս ինքը գնում և ճիշտ ընտրություն է կատարում։ Միանշանակ այդպես է։ Ինչ վերաբերում է շրջապատին վերաբերող ձեր հարցին։ Գիտեք, մենք մեզնից յուրաքանչյուր իր շրջապատում ունի ամենաբազմատեմ, բազմագույն, բազմազան ընկերներ։ Մենք ոչ բոլորի գաղափարները, հայացքները, հակուկալը, ուղղակի մեր ընկերները պետականաշունչը չեն խանգարում։ Համաձայն եմ, բայց ես կարծում եմ, որ դեռ ժամանակ կա, այսինքն կա, որ 2000 մարդը մարդը դեռ ժամանակ կա և այդ կանքը կա և դուք կտեսնեք, որ իրականում շատ բան փոխվելու է և դա ոչ թե լինելու է խոսքերով, այսինքն դա չի լինելու է կապարանոց հայտարարություն, այլ կոնկրետ գործերով, ինչ վերաբերում է արտագաղթին պարոն Մարտիրոսյան։ Մի առիթովել եմ ասել, հիմա ցավով պիտի ասեմ, դա շատ տխուր թեմա է իրական։ Ահա որ։ Եվ արտագաղթ, երբ որ ես հիմա ձեզ ասեմ, որ եղել է մշտապես, ես գրեթե ոչինչ ասած չեմ լինի։ Ճիշտ է։ Ցավոք, այո, այսօր նույնպես կա այդ արտագաղթը, ցավոք դա մեր բոլորի համար շատ լուրջ խնդիր է, շատ կարևոր խնդիր է, ուղղակի իմ ու ձեր տարբերությունն այն է, որ ես հավատում եմ, որ նախագահի հաջորդ 5 տարվա պաշտոնավարման ընթացքում դա այլևս կնվազի, դուք կարծես թե չեք հավատում, որ կնվազի։ Ես հավատում եմ, որ Ռաֆի Հովհաննիսյանի պաշտոնավարման հաջորդ 5 տարին ինքը մեկ։ Ես էլի պիտի զարմանքս կան, հաստատում եմ, շատ կզարմանայի։ Ռաֆի Հովհաննիսյանի ծավալ ժամանակ հենց այդ ամենը կտեսնեմ և ես առանց համոզվելու հավատալու, ուղղակի ես ակնհայտ դա կտեսնեմ և հավատալու խնդիրն էլ չլինի, թե հավատամ, որ կարող է դա ինչ-որ բան։ Շատ, փետրվարի 18-ից հետո դուք կտեսնեք, որ շատ կարճ ժամանակում կոնկրետ քայլեր կարվեն։ Եվ եթե դուք ուշադիր կարդաք Հանրապետության նախագահի տեխնացու Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագիրը, կտեսնեք, որ այնտեղ կոնկրետ հարցեր են նշված և կոնկրետ քայլեր են նշված։ Մինչև այժմ էլ, ընդ որում ասեմ, բավականին լավ ծրագրեր կան, բայց դրանք կյանքի բավարարել չկոչվեցին։ Ուտե չես հավատում, հենց հավատակ կյանքի։ Չէ, դուք հավատացիք, բայց ոչինչ չփոխվեց։ Հիմա դուք ասում եք, սարեր կշարժեն, չշարժեցիք։ Դե հիմա ցանկացած պարագայում, եթե մենք իշխանություն ունենք, իսկապես այն մեծ աշխատանքը, որ կա, դա սարերը, որ պետք է շարժվեն, մենք կշարժենք։ Հա, մի եթե դուք
տակ մի ռոլպես ասեմ։ Գիտեք, ես համոզված եմ, որ մյուս իմ կողմից հարված տեխնացուները միանշանակ պայքարելու են նախագահության տեխնացուի երկրորդ տեղի համար։ Եվ համոզված եմ, որ այն տեխնացուն, որը կգրավի երկրորդ տեղը, նրա ներուժը, նրա հնարավորությունները, նրա պոտենցիալը հաստատ կօգտագործվի հաղթած նախագահի կողմից։ Ես մի քանի խնդրի մասին եմ ուզում հարատանում, որտեղ ասում է լինելը, դա պետք է լիներ։ Տեսեք, հարգարժան վարչապետը ևս պարոն Սարգսյանը 2008 թվականի ավարտին, երբ որ 2009 թվականի տարեմուտներ, ինքը հայտարարեց հեռուստատեսությամբ, և ես ուրախ եմ այդ հայտարարության համար, որ 2009 թվականը լինելու է օլիգարխիայի դեմ պայքարի տարի։ 2009 թվականին մեր Վանաձորի կուսակցականներից Գառնիկ Սահակյանը դեռևս փոքր գործարար էր, դեղագործական գործնականությամբ էր զբաղվում։ 2011 թվականին այլևս ինքը այդ գործնականությամբ չէր կարող զբաղվել, որովհետև մենաշնորհների դաշտը նաև եկավ հասավ այդ ոլորտ, և այն, որ ինքը 91 թվականից իր աշխատանքի շնորհիվ կարողացել էր փոքր բիզնես ստեղծել, այդ բիզնեսը հերթական անգամ խփեց մոնոպոլիաների կողմից, և դա տեղի է ունեցել Սերժ Սարգսյանի իշխանավարության տարիներին։ Շարունակելով, 2007 թվականից, երբ պատգամավոր է, եւ դուք շատ եք սիրում ես լուսաբանել, մշտապես դուք էլ դեմ չեք, որ ես ձեզ լուսաբանեմ։ Ոչ թե դեմ չէ, ես շատ ուրախ եմ, որ ձեր նման պրոֆեսիոնալ անձնավորությունը լրագրողը ինձ լուսաբանում է, այդտեղ երկրորդաշ չկա միջանցից։ Ես անընդհատ խոսել եմ տնտեսական խնդիրների վերաբերյալ, եւ դրանցից մեկ առանց քան ինձ համար եղել է հարկեր հնա հարաբերակցությունը։ 17%-ից 5 տարվա մեջ 1 մմ չավելացավ։ Անընդհատ ասում են, մենք դրել ենք թիրախային աճ տարեկան 0.4%, 0.5%, բայց ստվերը ինչպես եղել է, 17%, այնպես էլ մնում է։ Ընդ որում, միայն համաշխարհային բանկի փորձագետների, այսպես ասեմ, ամենա իրականացվող, հեշտ իրականացվող կարծիքի համաձայն, առանց տոկոսադրույքները փոփոխելու, հարկեր հարաբերակցությունը կարելի է 23% բարձրացնել, ասել, այսինքն 6%, իսկ դա նշանակում է միլիարդավոր դրամներ։ Այսինքն այս քաղաքականությունը պետք է իրականացնել, բայց ինքը չի կարող իրականացնել ոչ այն ժամանակ, որովհետև իր շրջապատները, ոչ էլ հիմա այդ կարողանալու։ Մի փոքրիկ անդրադարձ, եթե շիշանես, մի փոքրիկ անդրադարձ։ Դրամը եմ ասում, պետք է ամբողջովին փոխվի եւ իշխանությունը, եւ իշխանության տրամաբանությունը։ Մի փոքրիկ անդրադարձ։ Երբ որ ես սովորում եմ Երևանի պետական համալսարանում, հայոց լեզվի մի դասախոս ունեմ, Մամուլ Ասադրյան։ Ինքը երբ որ իր դասախոսությունը կարդում էր, հետո ուսանողներից մեկը մի հարց էր տալիս իրեն։ Մամուլ Ասադրյանը բավականին այսպես հումորիկ մարդ էր եւ ասում էր, այ տղա, ես քեզ դնում եմ իրականության հողի վրա, դու էլի գնում ես պատմության խորխորատները։ Հիմա սիրելի պարոն Մարտիրոսյան, ես ձեզ ասում եմ, որ փետրվարի 18-ի նախագահական ընտրություններից հետո մենք բոլորովին եւ շատ դրական եւ շատ լավ այն իրականության մեջ ենք լինելու, եւ ես ձեզ հավատացնում եմ, որ դա լինելու է բոլոր այն խնդիրների լուծման ժամանակաշրջանը, որոնք նաեւ դուք հիմա նշում եք։ Եվ միակ մեր խնդիրը, կարծում եմ, այսօր այն է, որ մենք պետք է վարակվենք լավատեսությանը եւ հավատանք, որ դա կլինի։ Հրաշալի դասախոս է եղել, բայց իմ կարծիքը հետեւյալն է, որ երբ 2017 թվականին ինձ դա հեռու չէ, եւ մենք իրար հետ հերթական խորհրդարանական ընտրությունների, ինձ ստաստված մինչև այդ արտահերթ խորհրդարանական ընտրություններին է, որ մենք նորմալ խորհրդարան ունենանք։ Բայց մի լավ խորհրդարանը հատը չի, խնդրում եմ։ Շատ լավն է, դե այդտեղ մեկ, այս շատ լավ խորհրդարանը պետք է կյանքի կոչ է ծառայել, թող մեր քաղաքացիներն իմանան ինչ իրավիճակ է։ Ամենայն դեպս, իմ կողմից դրական չգնահատված խորհրդարանի այս դիազորությունների ավարտից հետո, երբ որ մենք իրար հետ վիճաբանենք, ես չեմ ուզում նորից բանավիճենք, էլի, հա, վիճաբանել ասել, հա, բանավիճենք, ես չեմ ուզում, որ մենք նորից ձեր ասած ինչ-որ թվեր պատմությունից վերցնենք։ Չէ, ես դրա համար պայքարում եմ, որ Ռաֆի Հովանիսյանը լինի, որ մենք ապագայի մասին նորից խոսենք, եւ ոչ միայն ասենք, որ ախր չի եղել, հնարավորություն ունեցել ես, չես արել, որտեղ
չես կարող, չես ուզում, դա արդեն ուրիշ արդեն, բայց առարկայական այս է իրականը։ Այդպես չի լինի, որովհետև գործող նախագահի ծրագիրը հենց նրա մասին է, որ բոլոր թերությունները, բոլոր բացերը պետք է շփվեն։ Ես կարծում եմ, դա հնարավոր է միայն Ռաֆի Հովանեսյանի նախագահության ժամանակ։ Երով շնորհակալություն ռովանդականից ու հաղորդիվ, այսպես թե բանալի հարցերին միշտ հասկացա, մեծ հարցից մեծ մասը մնաց, ինչևէ շնորհակալություն եմ հրավիրել համար։ Սիրով շնորհակալ եմ շատ։ Վերջ առաջին մասի։